Պարոն Ալումյան, երբ սահմանադրական դատարանը 301 հոդվածը հակասահմանադրական ճանաչեց, դրանից հետո պաշտպանական խումբը Ռոբերտ Քոչարյանի հայտարարեց, որ այս ընթացքում ստացվում է, որ փաստացի խախտվել են Ռոբերտ Քոչարյանի իրավունքները, կխնդրեմ ասեք, ինչ ենք հասկանում խախտված իրավունքներ ասելով եւ ինչ գործընթացներ են սպասվում առաջիկայում այդ իրավունքները վերականգնելու մասով։ Եթե սահմանադրական դատարանը հայտարարում է, արձանագրում է ու իր որոշման մեջ եզրափակիչ մասում նշում է, որ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը պետք է ճանաչվի, ճանաչվում է սահմանադրության 78 եւ 79 հոդվածին հակասող եւ անվավեր, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ առնվազն այն պահից, երբ գոյություն ունի այս սահմանադրությունը եւ այս սահմանադրության 78 եւ 79-րդ հոդվածները, համապատասխանաբար արդեն իսկ, այսինքն 2015 թվականից քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը հակասահմանադրական է։ Առնվազն 2015 թվականից այս օրենքը հակասահմանադրական է։ Ես կասեի նույնիսկ ավելի։ Նախորդ խմբագրությամբ սահմանադրության մեջ էլի կային հոդվածներ, որոնք ուղղակի ուրիշ համարի տակ, բայց կրկնում էին ներկա սահմանադրության 78 եւ 79-րդ հոդվածները, հետեւաբար նախկինում էլ այս հոդվածը հակասահմանադրական էր, բայց անգամ այդքան հեռու չգնանք։ Փաստենք, որ 2015 թվականից քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը հակասահմանադրական էր։ Այն, ինչ մենք 2018 թվականից ի վեր անընդհատ ասում ենք, այն պահից, ինչ մեր պաշտպանյալին այդ մեղադրանքը առաջադրվեց, մենք անընդհատ դա ասել ենք։ Եվ կալանավորման հետ կապված հարցերի քննության ժամանակ եւ կալանքի տակ պայլու ժամկետը երկարացնելու ամենտեղ բոլոր առիթներով, պատե առիթներով ասել ենք։ Ինչ է ստացվում, ստացվում է, որ 2018 թվականից պարոն Քոչարյանի նկատմամբ ընթանում է անօրինական քրեական հետապնդում։ Ընդ որում, եթե հետագայում զուտ, որպիսի իրենք իրենց ապահովագրեն, մի հատ էլ մեղադրանք էին առաջադրել ակնհայտան հիմն կաշառքի հետ կապված մեղադրանք, ապա սկզբնական փուլում պարոն Քոչարյանին առաջադրված էր միայն 300.1 հոդվածով մեղադրանք, եւ ինքը բավականի երկար ժամանակ հենց մենակ այդ մեղադրանքով գտնվել է կալանքի տակ։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ոչ միայն քրեական հետապնդման է ենթարկվել սահմանադրության հակասող հոդվածով, այլ նաև ապօրինաբար պահվել է կալանքի տակ։ Հիմա արդեն սահմանադրական դատարանի որոշումից հետո այն, ինչ ակնհայտ էր իրավաբաններին, ճիշտ է, մի մասը չէին ուզում դա ընդունել, բարձրաձայնել դրա մասին, բայց կարծում եմ ցանկացած քիչ թե շատ պրոֆեսիոնալ իրավաբանից սկսած մինչև ամենապրոֆեսիոնալ իրավաբանները պարզ էր, հիմա ոչ միայն բոլորի համար պարզ է, այլ նաև ոչ ոք իրավունք էլ չունի այլ կերպ համարել։ 300.1 հոդվածը հակասահմանադրական է ու ինքայլևս գոյություն չունի։ Սրանից հետևություն, որ հենց այս պահին, երբ ես այս հարցազրույցը տալիս եմ, պարոն Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում քրեական օրենսգրքում գոյություն չունեցող հոդվածով։ Այսինքն հենց այս պահին նրա նկատմամբ ակնհայտ անօրինական քրեական մեղադրանք է քրեական հետապնդում է իրականացվում։ Հենց հիմա ինքը ենթարկվում է ակնհայտ ապօրինի քրեական հետապնդման։ Այս պահին, սրան նախորդող պահին, ուրբաթ օրվանից սկսած առնվազն։ Ինչ եք պատրաստվում անել այդ խախտված իրավունքները վերականգնելու համար, եթե չեմ սխալվում, անգամ մինչև մի հետ կարող է հասնել, չէ՞, ուզում եմ հասկանալ այս պրոցեսը։ Մինչև մի հետ արդեն հասել է մի անգամ, եթե դուք հիշում եք, մարտիրանքները Եվրոպական դատարանի մեծ պալատն էլ այնպիսի վերլուծություններ է արել, որոնք ուղղակիորեն համընկնում են մեր վերլուծությունների հետ, եւ նաեւ սահմանադրական դատարանը իր վերլուծությունների մեջ մի որոշակի մասով հիմնվել է միեդի վերլուծությունների վրա։ Այսինքն այս հանգամանքը արդեն փաստել է նաեւ միեդը, Վենետիկի հանձնաժողովը։ Հիմա ինչ ենք պատրաստվում անել։ Պատրաստվում ենք եւ անում ենք առայժմ հետեւյալը, ուրեմն արդեն տեսեք, շաբաթ օրը էլեկտրոնային եղանակով միջնորդություն ներկայացվեց դատարանին, թե դատարանը չպիտի էլ սպասեր միջնորդությանը, այլ ինքը պետք է քրեական հետապնդումը դադարեցներ, այնուամենայնիվ մեր կողմից միջնորդություն եղավ էլեկտրոնային եղանակով դատարանին, որովհետև զուտ գրասենյակ միջնորդություն ներկայացնելը
տեխնիկապես անհնարին էր, քրեական հետապնդումը դադարեցնելու մասին 300.1 հոդվածով։ Դատարանը ձևարեց, թե ոչինչ չի եղել։ Երկու շաբթի օրը արդեն գրասենյակ միջնորդություն մտկագրվեց դատարանը, որևէ արձագանք չտվեց։ Ընդ որում միջնորդությունը նա չի, որ 3 շաբթի օրվա դատական նիստի ժամանակ քրեական հետապնդումը դադարեցրեք։ Միջնորդությունը այն մասին է, որ անհապաղ դադարեցրեք, այսինքն էլ այդ հոդվածը չկա քրեական օրենսգրքում, իսկ դուք քրեական հետապնդում եք իրականացնում։ Դատարանը 2 շաբթի օրն էլ ոչինչ չարեց այդ ուղղությամբ, 3 շաբթի օրը դատական նիստին դուք ինքներդ ներկայեք եւ տեսակ ինչ տեղի ունեցավ։ Ակնհայտ շինծու պատրվակով դատական նիստը հետաձգեց, դեսա գիտեք ոնց է, ջայլամը ոնց ան, եթե ինչ-որ մատ պրոբլեմ տեսնում, պրոբլեմի է գալիս, գլուխը մցնում ավազի մեջ, կարծելով, որ ինքը պրոբլեմին եթե չի տեսնում, պրոբլեմն էլ իրան չի տեսնում, այն ինչ դուք պատկերացնում եք, այդ պահին իրա որ մասերն են երևում, էլի։ Հա, հիմա 3 շաբթի օրը ինքը հետաձգեց, 4 շաբթի օրը գրավոր միջնորդություն ենք ներկայացրել նորից, 4-3 շաբթի օրը պահանջել ենք անհապաղ դադարեցնել քրեական հետապնդումը, էլի ոչ մի բան։ Այսօր նորից միջնորդություն ենք ներկայացրել եւ այս անգամ նաեւ հիշեցրել ենք քրեական օրենսգրքի 308-րդ եւ 309-րդ հոդվածների մասին, որոնք քրեական պատասխանատվություն են նախատեսում այս կարգի վարքագից դրսևորող պաշտոնյաների համար, ինչպիսին է այս դեպքում դատավորը։ Այսօր այդպիսի միջնորդություն էլ են մուտք եղել, արդեն դրանն միջնորդություն էլ չենք տնում, պահանջ։ Եվ դատարանը, գիտեք ինչ, շինցու փաստարկ է բերում, թե իբրև եթե դատական նիստը չի կարող կայանալ մեղադրողների բացակայության պատճառով, ապա ուրեմն եթե դատական նիստ չկա, ուրեմն դատարանը որևէ որոշում կայացնելու իրավունք չունի։ Տեսեք, ինքը ակնհայտորեն խառնում է ու հավանաբար դիտավորյալ է խառնում երկու հասկացություններ, ով ասեց, որ մեղադրողների բացակայության պայմաններում կամ մեղադրյալների բացակայության պայմաններում դատարանը իրավունք ունի որոշում կայացնել։ Տեսեք, քրեական դատավարության օրենսգիրքը նախատեսում է, թե մեղադրողը չի եկել կամ ամբաստանյալը չի եկել, ապա դատական նիստը պիտի հետաձգվի, դա նախատեսված է, բայց ոչ միտեղ գրված չի, որ եթե ամբաստանյալը չի եկել կամ մեղադրողը չի եկել, դատարանը իրավունք ունի որոշում կայացնել։ Հակառակը, շատ որոշումներ կայացվում են հենց այն հիմքով, որ մեկն ու մեկը չի եկել, ու եթե մենք այդ ձևի ասենց ասենք քարակուսի կամ տափակ ուզում եք ասենք մեկնաբանենք օրենքը, կստացի, որ եթե օրինակի համար մեղադրելը չի եկել, հետևաբար դատական նիստը չի կարող կայացվել, ապա դատարանը նաև իրավունք չունի օրինակ որոշում կայացնել մեղադրյալի նկատմամբ հարկադրանքի միջոց կիրառելու եւ այլը։ Սա կրկնում եմ կարելի է մեկնաբանել որպես օրենքի տափակ մեկնաբանություն։ 4 րոպե ունենք, շատ արագ, պարոն Ալումյան, երկու հարց տամ եւ վերջ։ Արդյոք, քանի որ դուք Աննա Դանիբեկյանն ասացիք, մտնում եք հանցագործության կատարմանը, պատրաստվում եք հանցագործության մասին հաղորդում ներկայացնել, թե ոչ, ու երկրորդ հարցը, խախտված իրավունքների մասին ենք խոսում, դրանք վերականգնելու ուղղությամ դիմելու եք, ինչ որ ատյաններ ինչ քայլեր եք պատրաստում ձեռնարկել այդ մասին։ Ապագայում կատարվելիք գործողությունները սովորաբար ես չեմ մեկնաբանում, անում ենք, հետո ենք դրանց մասին տեղեկացնում, նկատեցիք, ասացի միայն ինչ որ արդեն արել ենք, պատրաստվում ենք արդյոք հաղորդում ներկայացնել եւ այլը։ Ես ձեզ մի բան ասեմ, անկախ նրանից մենք այդ հաղորդումը կներկայացնենք թե չէ, այս փաստի արդիվ ես համոզված եմ քրեական գործ հարուցվելու է, կապ չունի ում հաղորդման հիման վրա, կապ չունի թե քրեական գործի հարուցման առիթը որն է լինելու, այս փաստի արդիվ քրեական գործ համոզված եղեք, որ լինելու է, եւ այս քրեական գործի մեջ գլխավոր ապացույցներից են լինելու սահմանադրական դատարանի որոշումը եւ մեր այս 5 օրվա ամեն օրվա այս դիմումները, պահանջները, միջնորդությունները, որ անհապաղ պետք է քրեական հետապնդումը դադարեցվի այդ քրեական գործի մեջ, այդ փաստաթղթերը գլխավոր ապացույցներ, ամբաստանյալ Աննա Դանիբեկյանն է, ամբաստանյալ Աննա Դանիբեկյանի վերաբերյալ քրեական գործով։